Այսօր աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Ստեփանավանի քաղաքապետարանում, քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը նախանրադարձ է կատարել նախադպրոցական ուսումնական հաստատություններում իրավիճակին, հաշվի առնելով սուր շնչառական հիվանդությունների տարածվածության բարձր մակարդակը, քաղաքապետը հանձնարարել է համապատասխան բաժնի պատասխանատուներին շարունակել ուժեղացված հսկողությունը և հիվանդ երեխաներին չթողնել խումբ, բացի դա խիստ հետևել երեխաների սննդակարգին ու մանկապարտեզներում ջերմաստիճանին, քաղաքապետը նշել է, որ անձամբ հետևող ական է և բացահայտված ցանկացած խախտում արժանանալու է ամենախիստ նկատողության։ Հաջորդի վանրադարձ է կատարվել աղբահանությանը, հաշվի առնելով փաստը, որ ամանորին ընդառաջ և տոներին նախորդող օրերին առաջանում է աղբահանության գրաֆիկում փոփոխություններ մտցնելու անհրաժեշտություն, քաղաքապետը հանձնարարել է օր առաջ կազմել լրացուցիչ գրաֆիկ, որպեսզի առավել ևս տոնական օրերին քաղաքում չնախատեսված վայրերում աղբ չթափվի։ Ինչ վերաբերվում է տեղումներին և դրա հետևանքով առաջացած բարդություններին, քաղաքապետը հանձնարարել է շարունակել հատուկ ռեժիմով աշխատանքը, որպեսի հատկապես շատ շահագործվող փողոցները մեր կասավիցով կամ ձյան շերտով պատված չմնան։ Չնախատեսված վայրերում վագոն տնակներ կամ ավտոտնակներ տեղակայելու հարցը ևս օրակարգում է, ըստ Ղարաքեշյանի, պետք է բացառել նման գործելաոճը և ստվեր չգցել քաղաքի հատկապես կենտրոնական հատվածների տեսքի վրա։ Միքայել Ղարաքեշյանը անդրադարձել է նաև սեփական եկամուտների հավաքագրմանը, հանձնարարելով մինչև տարեվերջ ապահովել անհրաժեշտ ցուցանիշները։ Հանձնարարական է հնչել նաև քաղաքի զարգացման իրականանալի ծրագրեր մշակելու կապակցությամբ, որոնք հավանաբար կյանքի կկոչվեն ասիական բանկի հետ համագործակցության շրջանակում։Ստեփանավանի առաջին, երկրորդ և երրորդ դպրոցներում արդեն գործում են նախակրթարաններ, նույն օրը տրամադրությունը տոնական էր նշված բոլոր կրթօջախներում։ Նախակրթարանների առաքելությունը չափազանց կարևոր է, սա պատասխանատուները լավ են գիտակցում։ Կարևորը կարևորելու առաքելությամբ կազմակերպված միջոցառումների ընթացքում ներկայացվեցին անելիքները։ Նախակրթարաններ ստեղծելու անհրաժեշտությունը Հայաստանում ծագել է անկախության առաջին տարիներից։ Տարվող աշխատանքները տվել են ցանկալի արդյունք, Հայաստանում բացվել են հարյուրավոր նախակրթարաններ։ Նախադպրոցական կրթությունն իր մեջ ունի և սոցիալական, և կրթական բաղադրիչ։ Բոլոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նախակրթարան այցելած երեխաները ավելի պատրաստված են հաճախում դպրոց և ուսումնառության ավելի լավ արդյունքներ են ցուցաբերում։ Հենց այս նպատակին էլ կծառայեն նորաբաց կրթօջախները։ երեխաներին նախակրթարանում գրանցելու և հաճախումներն ապահովելու համար ստեփանավանցիները կարող են դիմել համապատասխան թաղամասում գործող դպրոց։ Ապրեց։